հենց այդ օրերին Ուզբեկստանը միացավ Շուշիի հռչակագրին։ Եվ պատահական չէ, որովհետև ակնհայտորեն Ուզբեկստանին խոստացել են Կասպիականի որոշակի հատված նվիրել ենթադրաբար, այսինքն այդ հոշոտման գործընթացի պատառը, այո, պատառը երևի թե նաև ակնկալիքներ ուներ ուզբեկական կողմը ստանալու, հաշվի առնելով, որ Ուզբեկստանը հատկապես վերջի շրջանում շատ այսպես կասկածելի քաղաքականություն է վարում, նույն Ռուսաստանի հետ հարաբերությունների մասում, նույն Արևմուտքի հետ գործակցության առումով, սակայն իրենց ծրագրերը ի դերև ելան եւ այս պարագայում արդեն սկսեցին այս ճանապարհ հետ քաշվել եւ այդ հետ քաշման արդյունքում է, որ նաև իրեն այսպես ուսին թոթվելով ասեցին գնա տես կարողանում ես կառավարել երկիրդ, հետո նոր մնացածի մասին կխոսենք։ Այսինքն հանձնարարեցին նրան չեզոքացնել ըմբոստության օջախները երկրի ներսում, բայց դրանք համատարած են։